Ես ռուսատյաշ չեմ, եվրոպամոլ չեմ, ամերիկասեր չեմ, ես հայ եմ, հայասեր ու հայաստանասեր եմ, բոլոր ազգություններին հարգելով հանդերձ ունեմ իմ ինքնասիրությունը, իմ ազգի ու իմ երկրի պատիվն ու շահը գերակա համարելու լիակատար իրավունքը։ Սիրում ու հարգում եմ նաև բոլոր այն օտար ազգիներին, որոնք նույնպես ունեն իրենց ազգի ու երկրի արժանապատվությունն ու պատվախնդությունը բարձր պահելու և ոչնչով չփոխարինելու վսեմ հատկությունները։ Սակայն ինձ համար արդարացում չունեն բոլոր նրանք, որոնք յան լինելով հանդերձ, ունակ են սխալ աճած սեփական եղունգի պատճառով ուրանալ ու դավաճանել սեփական լեզուն, ազգությունը, երկիրը, զոհասեղանին դնել յուր երկրի ու ժողովրդի ազատությունն ու անկախությունը, գերադասելով ուրիշների նսեմացնող քամահրանքը, ատելությունն ու ծաղրանքը։ Նմանները արևի տակ չպետք է տեղ ունենան և չեն ունենալու։ Ու միշտ ինձ մտատանջում է մի հարց. արդեն ամիս ու կես է, որ միմյանց արյուն են խմում, սլավոնական երկու ազգություններ։ Բնականաբար այդ արյունարբու պայքարում երկուստե կան կոպիտ, դաժան սխալներ։ Ամեն ինչը չէ, որ մարդկանց սրտով է։ Բնական է նաև այն, որ մինչ պատերազմական շրջանը երկու կողմերի իշխանություններն էլ ունեցել են իրենց ընդդիմությունները, իրենց ատողները, իշխանության ձգտողները։ Ինչ եղան դրանք, ուր կորան։ Պարզվում է, որ չկորան։ Դրանցից յուրաքանչյուրը իր ծրագրերը, նպատակները, իր նկարտումները, ատելությունը, բոլորը մատաղ արեցին իրենց երկրի ազատությանը, անկախությանը, հաղթանակին։ Իսկ այն ինչ արեցին մեր ընդդիմադիր յաները, դաստորության գագաթնակետներ, որը շարունակվում է առ այսօր։ Ուղիղ 30 տարի սեփական ժողովրդին հեծած, սեփական երկրի բյուջեն քամած, մսխած, սեփական երկիրը վաճառքի հանած, ժողովրդին հարստահարած, ժողովրդի արտագաղթը ապահոված ապիկարները, թալանչիներն ու նզովյալները այսօր հանդես գալով փրկիչների դերում քննադատում են բանակցությունների գնացող իշխանություններին, այն բանի համար, որի մասին իրենք ու ոչ մեկը տեղեկություն չունի։ Այնքան են ստորացել, որ ժողովրդից ժամանակին կեղեքված փողերով, մի կերպ ապահովելով մոտ 4000 ծախված մարդկանց ներկայություն, փորձում են դրանով ինչ-որ եղանակ փոխել ու խոսել վարչապետի վարկանիշի մասին։ Նորից իրենց թիկունքում տեսնելով այն Ռուսաստանին, որ իրենց ուղիղ 30 տարի դնելով ամենավերջին լակոտի տեղ շահագործեց Հայաստանը, ամենաէժան բոմժի գներով գնելով Հայաստանի ունեցվածքը, զինելով Հայաստանի թշնամուն ամենաարդի զենքերով, ու այդ լակոտներին համոզելով, թե դա ընդամենը բիզնես է, իսկ այդ նույն արարքի համար այսօր Լավրովը մատ է թափ տալիս Թուրքիայի վրա։ Ասում են, մեղադրում են, թե ինչու սկսվեց պատերազմը։ Իսկ պատերազմը սկսվեց, երբ Պուտինը հասկացավ, որ կտրվեց հայաստանյան բյուջեից իր գրպանները հոսող փողերը, երբ հասկացավ, որ հայերն այլևս իրենց խոտանված ջարդոնին փող չեն տալիս, երբ զգաց, որ այլևս չի կարող իր գործած մեղքերի համար մեղադրել հայկական իշխանություններին, սեփական երկրի թալանի ու կաշառակերության մեջ, ով է մոռացել Պուտինի բացիաբաց ու քամահարական հայտարարությունները, թե մեղադրեք ձեր իշխանություններին երկիրը թալանելու համար։ Մի ձեռքով վերցնում էր, մյուս ձեռքով բամբում չորագլուխ, տգետ ու տհաս լակոտների գլխին։ Եվ զգալով, որ Փաշինյանական իշխանությունը իրեն բացի գլխացավանքից ուրիշ ոչ մի լավ բան չի խոստանում, որ կտրվեցին հայաստանյան եկամտի բոլոր ճանապարհները, քսի տվեց ազերիներին ու յան վերջավորությամբ սրիկաշներին, հոշոտելու Հայաստանը։ Իսկ այսօր այդ նույն շները իրենց հորջոջում են փրկիչներ։ Հայեր, ուղիղ 30 տարի հայաստանյան իշխանությունները ձեզ չկրթեցին, թողեցին անգրագետ, հենց այսօրվա համար, որ դուք թացը չորից չջոգեք։ Չջոգեք, որ բռնաբարողից փրկիչ չի ստացվի։ Իսկ ռուսաստանամետներին ու ռուսասերներին խորհուրդ կտամ, մինչև աշուն Ռուսաստանի համար ճարել հաշմանդամության ձեռնափայտեր, կաստիլներ, այդահաստատ կլինի փրկիչների արարքը։ Տիգրան Սիմոնյան։ Դժվար կառավարելի ազգ ենք, կամ թշնամին մեզ պիտի պատերազմ հայտարարի, կամ մենք պետք է ներսից իրար դեմ պատերազմ հայտարարենք։ Ահա թե ինչու մեր կենսատարածքները շուն ու գելի բաժին դարձավ և ընկանք աշխարհի դռները, մեզ վարակերով կարոտախտի անբուժելի հիվանդությամբ։ Լևոն հեռացիր, Քոչարյան հեռացիր, Սերժ հեռացիր, Նիկոլ հեռացիր, այս գորում գոչունները 32 տարվա ընթացքում պարբերաբար կրկնվել են Բաղրամյան 26 տանող մայթերին ու կառավարության շենքի առաջ, և իրար հաջորդեցին ու հաջորդում են իշխանավորները, մեկը մյուսին մեղադրելով, իսկ ժողովուրդը մնաց կանգնած նույն դռների առաջ, նույն աղքատության ու բազում կորուսների մեջ, նույն պահանջներով։ Այդ ինչպես եղավ, որ մեկի սիրտը չցավեց իր ժողովրդի համար,
թե մենք անկախություն եւ օրենք չենք ընդունում եւ առաջնորդները իրենց վարքով իրավ մորացնել տվեցին, որ մենք եղերն ապրած ազգ ենք եւ մեր փրկությունը նոր ստեղծված անկախ հանրապետության հզորությունն է եւ Հայաստանն էլ է մեր միակ ու վերջին երազելի հանգրվանն է մնացել բազում կորուստներից հետո։ Հարց առաջանում, մենք անհատների չենք ընդունում, թե հայոց անկախպետականությունը եւ այդ ինչպես եղավ, որ բոլորը հրաժարականի պահանջով հեռացան։ Ինչ թույլ ազգ ենք, ինչու ենք ընտրում ու պահանջում հրաժարվել, որքան կարող ենք սխալվել։ Եթե հայրենիքը ուզում ենք կայուն ու անխոցելի տեսնել, ինչու իրար չեն կարողանում թիկունք լինել եւ բուժել երկրի վերքերը։ Ինչու ենք մոռանում, որ մեզ շրջապատող հարևան պետություններից յուրաքանչյուրը ամպոտոր է ման գալիս մեզ հոշոտելու համար։ Ինչպես եղավ, որ թուրքերին շանս տվեցինք մեզ կրկին բսկթելու, շատ եմ ասել։ Իսկապես շատ դժվար ազգ ենք դարձել այս վտանգավոր դարում։ Գարեգին Նժդեի նման անզորած ցեղակրոն է անհրաժեշտ ազգին իրար գլխի հավաքելու, որպես միանպատակ, կուր ու միասնական ուժի, որը կարողանար պաշտպանել մեր հողի վրա ապրելու արդար իրավունքը։ Չէի ուզում անդրադառնալ, քանզի տեսնում եմ, որ Հայաստան ասելիս ոչ մեկի ծնկներն էլ չի ծալվում։ Լույս իշնի գերեզմանիդ, Համո Սահյան։ Հրապարակախոս բանաստեղծուհի Ռուզան Ասադրյան։ Հերիքչի կապիկություն անեք, Ռուսաստան, Ուկրաինա խաղացնեք, դրոշ պարզեք, չգիտեմ էլ ինչ գլխներից այդ մեծ բողկեր ուտեք։ Հլը լավ հիշեք, 44-օրյա պատերազմում ռուսներ հանուն Արցախի փրկության հանդրահավաքներ ու դրոշներ պարզում, թե առավել ևս ուկրաինացին։ Ամոթա, թասիմն ինչա որ չունեք, հերիքը հանուն ձեր գրպաների հայրենիքին թիկունքից խփեք։ Շոումեներ, դուք չգիտեք, որ մեր համար ամենալավ դիրքը չեզոքությունը, թե սիրում եք հրապարակներում միշտ ձեր գոյության մասին տեղեկացնել։ Ու հերիք է հրապարակներում հայրենիք ու հող, սահման ու երկիր փրկեք, փրկող եք, գնացեք Արցախ կամ հայոց սահմաններ։ Արմեն Հովանեսյան։ Եթե պարոն Փաշինյանը հայտարարի, որ Արցախը պահելու համար հանրահավաք է գնում, վերջին օրերի հանրահավաքներից քանիսը կգրանցվի, թանկարժեք պայուսակներ եւ ադամաններ կրող կանայք, որի տղան կգրանցվի, կամ որ մեկի տղան է Երաբլուրում, որ մեկ դեկ առանց սեփական ոտքին կրակելու պատրաստ միջև մահ հողը պահելուն։ Բևեր, հերիքչի բոլոլա խաղաս, ես ինչ մի գոհարներ ես շախտալիս, իբր Հայաստանը փրկում, դրոշները ճակատներիդ խփած հայրենասեր խաղում։ Սեֆիլյան, օրինակ դու ինչով ես լավը կամ առավել մնացածից, ինչ ես արել երկրիդ համար, կրվել ես, մեր տղերն էլ են կրվել, իմ հարազատներն են, ընկերներն են, ինչով ես նրանցից առավել, իբր գաղափարներ ունես, չէի ասի, որ փայլում ես գիտելիքներով, քո արտահայտությունը, բիզնեսը խլելու ենք ու բաժանենք բիզնեսում աշխատող մարդկանց, բոլորը դառնալու են բաժնետեր, հավաքարարներից բռնած, այս հայտարարություններով դու քեզ ջնջեցիր, թե Պապյանա ձեր մայրի ուղեղը, մի քանի միլիոնով Թուրքիա ու Ադրբեջանա ներսից քանդում, որի տղաները արդ երկրում են տժում։ Ոչ մեկդ, ոչ մի ռազմավարական ծրագիր չեք ներկայացնում, ոչ մեկդ ձեր հայտարարությունների կամ իղձերի հետևանքներից չեք խոսում։ Հարց, ինչ եք ուզում, ում հաշվին եք ուզում, այրան պակասություն եք զգում։ Նիկոլ Փաշինյանը բարձրաձայնում է աշխարի հստակ կարծիքը Արցախի պահով, դուք բոլորդ նրան թուրքեք անվանում, հողատու անվանում, բայց դրա հետ մեկտեղ դուք նույն աշխարհին բերում եք ու հրմացնում որպես փրկության այլ տարբերակ, ձեռ եք առնում Մերի Տոմոյան։